ես ունեի մի այդպիսի տեսլական, որ ինչքան սիրուն բան կլինի, եթե եկեղեցում հանդիպեն երիտասարդներ ու ընտանիքներ ձևավորվեն, ինչը եւ տեղի է ունենում։ Շատ է տեղի ունենում։ Ու ես չգիտեմ էլ ինչ պետք է արվի, որպեսզի երիտասարդների շահարկումը մի կողմ դրվի, որովհետև նրանք գնում են եկեղեցի։ Հետո ուրիշ մի բան էլ կա, երիտասարդ ուրիշ մի բան էլ ասեմ։ Երիտասարդները դրա համար էլ երիտասարդ են, որ կարող են շեղվել։ Դա երիտասարդության դրսևորումներից մեկն է, որովհետև ամեն դեպքում հասկանալու համար առավել ևս լուրջ, ծանր ու մեծ արժեքներ, դա տարիք ա պետք, հասունություն ա պետք, գիտակցություն ա պետք, դրան պետք ա գալ, եւ եկեղեցին աշխատում է այդ ուղղությամբ, այնպես չի որ չի աշխատում։ Մենք ունենք երիտասարդաց միություններ աշխարհով մեկ, ունենք բանակումներ, որոնք եկեղեցու ներս են անում եւ այս առումով նաեւ եկեղեցին բոլոր կուսակցությունների հետ աշխատում է այդ երիտասարդներին հավաքելու, պահելու, գալու, շփվելու, սովորեցնելու։ Ես կարծում եմ մի քիչ գուցե թե կա այդ տեղը դեռ, հա, ավել անելու, բայց դե, դա էլ գիտես, մեր ռեսուրսները անսահմանափակ չեն, մարդկային հատկապես։